այսօր հյուրընկալել ենք Առողջապահության նախարարության խորհրդատու սրտաբանության գծով Սրտաբանների ասոցիացիայի նախագահ Համլետ Հայրապետյանին, Առողջապահության նախարարության խորհրդատու ռուցկաբանության գծով Հայկուհի Գյոքչյանին եւ Մոր եւ Մանկան առողջության պահպանման գիտահետազոտական կենտրոնի տնօրեն պրոֆեսոր Գյորգի Օկոևին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք պատվաստումների գործընթացից, քրոնիկական հիվանդությունների եւ վերարտադրողական առողջության համատեքստում։ Պարոն Հայրապետյան, սկզբից ձեզնից սկսենք, եթե կարելի է, կորոնավիրուսային հիվանդության պարագայում տեսանք, որ ռիսկի խումբը թիրախը հենց ուղեկցող հիվանդություններ ունեցողներն էին, սրտանոթային խնդիրներ, շաքարային դիաբետ եւ այլն, որպես մասնագետ կխնդրեմ նշեք, ինչ բացասական հետևանքներ է թողնում այս վիրուսը հիվանդության ծանր ընթացք, ընդհուպ միջև մահ, հետագա բարդություններ ապաքինվելուց հետո։ Շնորհակալություն հարցի համար, այո, իսկապես սիրտանոթային հիվանդություններով տառապողները շատ ավելի խոցելի են այս վիրուսի հանդեպ եւ նրանք ավելի ծանր են տանում եւ ցավոք սրտի ելքը ավելի անբարենպաստ է լինում։ Մասնավորապես խոսքը վերաբերում է զարկերակային հիպերտենզիայով, սրտային անբավարարությամբ, սրտի իշեմիկ հիվանդությամբ տառապողներին։ Այդ պատճառով շատ ավելի է կարևորվում այս հիվանդների պրոֆիլակտիկան կորոնավիրուսից եւ մի կողմից վիրուսի անմիջական վիրուսի պաթոգեն ազդեցությունն է այստեղ կարևորում սրտի վրա, որը կարող է բերել սրտի վնասման, սրտամկանի նույնիսկ ինֆարկտի, կարող է բերել տարբեր տեսակի արիթմիաների եւ նաեւ այն փոփոխությունները ընդհանուր համակարգային փոփոխությունները, որոնք առաջանում են օրգանիզմում այս վիրուսի ներթափանցման պատճառով, նրանք եւս իրենց հերթին, այսինքն իմուն համակարգի փոփոխությունները, նրանք եւս իրենց հերթին ազդում են սրտի, սրտամկանի գործունեության վրա եւ նաեւ մի վտանգավոր երևույթներից մեկը նաեւ դա սրտի ռիթմի խանգարումներն են։ Հատկապես այս կորոնավիրուսի պանդեմիայի առաջին շրջանում օգտագործում էին դեղորայքներ, որոնք եւս իրենց հերթին բերում էին սրտամկանի վնասման, տարբեր փոփոխությունների եւ այս արդեն հաջորդ այն գործոններ, որոնք խորացնում են, բերում են սրտային խնդիրների։ Այդ պատճառով այս հիվանդները, քրոնիկ հիվանդները, սրտային հիվանդները իրենք պետք է անմիջական գտնվեն իրենց սրտաբանների, թերապևտների անմիջական հսկողության տակ եւ նրանց առավել շատ ավելի ցուցված է եւ անհրաժեշտ է վակցինացիա։ Անդրադառնանք պատվաստման հարցին, դուք էլ երևի նկատել եք, որ տարբեր դիտարկումներ են պատվաստումների հետ կապված, կան մտահոգություններ, մտավախություններ, որ դեպքերում է, որ իսկապես հակացուցված է սրտանոթային ինչ-որ խնդիրներ կան, որ այդ դեպքում հակացուցված է։ Բացարձակ հակացուցում սիրտանոթային հիվանդությունների պատճառով չկա, գոյություն չունի։ Կարող է լինել որոշակի հիվանդների մոտ հիվանդության սրացման ծանր ինչ-որ էտապներում, երբ տվյալ էտապում ցանկալի չէ, երբեմն խորհուրդ է տրվում հետաձգել որոշ ժամանակով պատվաստումը, սակայն որպես բացարձակ ցուցում սիրտանոթային հիվանդությունների պարագայում մենք չունենք։ Շատ լավ, մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ, ժամանակին AstraZeneca-ի դեպքում տրոմբոզի խնդիրներ առաջ քաշվում, հիմա էլ Moderna-ի պարագայում նշվում է, որ մինչև 30 տարեկանների մոտ սրտանոթային խնդրի ռիսկն է մեծանում։ Ինչ կասեք այդ մասին եւ սրտանոթային հիվանդություններ ունեցող մարդկանց երբ խորհուրդ է տրվում անպայման պատվաստվել, կան նախընտրելի պատվաստանյութեր, որոնք, չգիտեմ, քիչ թե շատ ավելի ռիսկը փոքր է։ Գիտեք, այդ պատվաստանյութերի տարբեր ընկերությունների պատվաստանյութերի մասին շատ տարբեր բազմապիսի նյութեր են տպագրվում, արտահայտվում։ Բնականաբար գոյություն են որոշակի զգուշացումներ, որոշակի հնարավոր կողմնակի էֆեկտներ, բայց ամեն դեպքում, եթե ես ամփոփ մի նախադասությամբ ասեմ, ամեն դեպքում, ամեն պարագայում բոլոր հիվանդների եւ առողջների համար գերադասել է պատվաստվելը, քան չպատվաստվելը այս կամ այն ինչ որ հնարավոր կողմնակի էֆեկտի պատճառով։ Այո, հնարավոր են որոշակի այդպիսի նկարագրված են ամենայն դեպս գրականության մեջ որոշակի այդ տրոմբոէմբոլիկ բարդություններ, սակայն դա չի նշանակում, թե դա ցանկացած դեղանյութին մասին, եթե դուք ընթերցեք, որոշակի կողմնակի էֆեկտների հավանականություն կա։ Նույնը նաև վերաբերում է ինչպես դեղամիջոց այս նյութերին, պատվաստանյութերին։
Ես անձամբ ինքս պատվաստվել եմ AstraZeneca։ Շնորհակալություն։ Մենք դեռ կշարունակենք, այժմ խոսքը փոխանցենք Տիկին Գեորգյանին։ Տիկին Գեորգյան, կխնդրեմ ներկայացնեք, թե ինչ խնդրի առաջ կանգնեցին ուռուցքաբանները կորոնավիրուսի պայմաններում։ Մենք ինչ որ մի ժամանակ փակված էինք տներում եւ տևական ժամանակ մարդիկ չէին կարողանում կամ չէին մտավախություններին չէին դիմում բժշկի, դա որքանով իր բացասական ազդեցությունը թողեց բուժման ընթացքի վրա։ Ուրեմն ճիշտ նկատեցիք դուք, շատ հիվանդներ, որոնք գտնվում էին դինամիկ հսկողության մեջ եւ տարվա մեջ 2 անգամ գալիս էին անպայման հսկողություն անցնելու, նրանք կորոնավիրուսի այդ փակ լինելու պատճառով 1 տարի համարյա ոչ մեկ չէր դիմում բժշկի, վախենում էին գալ հիվանդանոց եւ ցավոք սրտի որոշ մարդկանց մոտ այդ 1 տարվա ընթացքում մենք ունեցանք բացասական դինամիկա, այսինքն հիվանդների մոտ առաջացան նոր խնդիրներ, որոնք որ եթե իրենք դիմեին եւ մենք կարողանայինք հսկել ժամանակին, ավելի շուտ կհայտնաբերվեր եւ այդ խնդիրները չէր զարգանա։ Իսկ ինչ մնում է ընդհանրապես կորոնավիրուսային վարակին, պետք է ասել, որ հիվանդների մոտ բնականաբար եթե վարակվում են կովիդով, ուրեմն ուշանում են հերթական կուրսերը, բաց են թողնում իրենց հերթական ժամանակին ստանալու տեղորայքը, որոնք որ պարտադիր է մեր ուռուցքաբանության մեջ, դա խիստ ժամանակացույցով պետք է գնա, եւ բացի դրանից պետք է ասեմ հետաքրքիր մի բան էր, որ մենք նկատեցինք այս 1 տարվա ընթացքում, քանի որ կորոնավիրուսը ինքը ունի տրոպիզմ, այսինքն հատուկ նա ներվային բջիջների վրա է ազդում, ապա նաեւ հեմատոենցեֆալիկ վայրերն է թուլացնում, եւ դրա պատճառով մենք ունեցանք որոշակի հիվանդներ, որոնք կովիդ տանելուց հետո գրանցվեց գլխուղեղի մետաստազավորում, ինչը մենք անմիջապես կապեցինք կովիդ ինֆեկցիայի հետ։ Եվ ուռուցքով հիվանդ պացիենտների հետ կապված պատվաստումային գործընթացի համատեքստում ինչպիսի քաղաքականություն է որդեգրված։ Ուրեմն մենք ունենք ուռուցքաբանական ասոցիացիաներ, դա ամերիկյան եւ եվրոպական ասոցիացիաներն են, որոնք տվել են մեզ իրենց ուղեցույցները կապված ուռուցքով հիվանդների քիմիոթերապիա, ճառագայթային թերապիա ստացող հիվանդների եւ վակցինացիայի հետ։ Ուրեմն պետք է ասեմ, որ բացարձակ հակացուցում, ինչպես Համլետ Գրիգորիչը ասեց, մենք չունենք, դա երևի միայն վերաբերվում է ծայրահեղ ծանր տերմինալ վիճակում գտնվող հիվանդներին, որոնց պետք չի անել պատվաստումը, իսկ մնացած բոլոր դեպքերում ես ուզում եմ ասել, որ դեպքերում կարելի է հետաձգել պատվաստումը։ Դա ոսկրածուծի տրանսպլանտացիա ստացող հիվանդներն են, որոնց խորհուրդ է տրվում 3 ամիս հետաձգել պատվաստումը։ Դա մեծ վիրահատություն պատրաստվող հիվանդներն են, որոնք պետք է գնան ծանր մեծ վիրահատության, նրանց նույնպես խորհուրդ է տրվում որոշակի ժամանակով հետաձգել վակցինացիան։ Եվ դա ցելյուլյար թերապիա կամ բջջային թերապիա հայերեն ասած, դա հեմատոլոգիական հիվանդներն են, որոնց նույնպես խորհուրդ է տրվում որոշակի X ժամանակով հետաձգել պատվաստումը, սա արդեն որոշում է բուժող բժիշկը ինչքան ժամանակով հետաձգել։ Մնացած բոլոր դեպքերում հիվանդը անկախ նրանից ստանում է քիմիոթերապիա, ստանում է հորմոնոթերապիա, ստանում է թիրախային բուժում կամ ուղղակի գտնվում է դինամիկ հսկողության տակ, պետք է ասել, որ պարտադիր նրանք կարող են գնալ վակցինացվել, նրանք չունեն որևէ հակացություն վակցինացիայի դեմ եւ ընդհակառակը նրանք պետք է վակցինացվեն, որպեսզի կովիդի նման չարիքով չհիվանդանան։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ պարոն Օկոև, խոսքը ձեզ փոխանցենք պատվաստանյութերի հետ կապված այս փուլում ամենաշատ քննարկվող եւ ամենաշատ շահարկվող հարցերից մեկն այն էր, որ պատվաստանյութը ազդում է վերարտադրողական առողջության վրա։ Որպես մասնագետ խնդրեմ ձեր դիտարկումները։ Շնորհակալություն։ Ես մի հատ մեջբերում բերեմ լրատվական գործակալությունները BBC-ն եւ Euronews-ը մի հետաքրքիր ինֆորմացիա տվեցին Դանիայի օրինակը 85% պատվաստված բնակչություն վերացվել է բոլոր PR կոդերը, բոլոր, այսինքն երկիրը ապրում է ոնց որ ապրում էր միջև կովիդ վարակը 70% տարեկից բարձր 97% պատվաստված է, բուժ աշխատողների 99% պատվաստված է, արդեն քանի օր չունեն դեպք եւ ընդամենը 11 հոգի վարկած հիվանդանոցում բուժում ստանում։ Այսինքն մարդիկ ապացուցում են, որ չէ, դա պետք է անել։ Շատ է առնչվում այդ հարցը, որ պատվաստումը ազդում է մարդու վերարտադրողական օրգանների վրա, տղամարդու, կանանց, լավ, արդեն մի տարուց ավել այդ հիվանդությունը կա, բավականին երկար ժամանակ կա պատվաստանյութը եւ բավականին քանակով կա ծննդաբերություններ, հղիություններ պատվաստանյութը օգտագործելուց հետո։ Եվ եւս մի բան ասեմ, որ նույն Մեծ Բրիտանիան այսօրվա օրով ընդունել է
անհրաժեշտություն հղին պատվաստելու անկախ հղիության ժամկետին։ Եվ իրանք պատվաստում են հղիին անկախ հղիության ժամկետին։ Պետք է ուղղակի հասկանալ, որ մի պատվաստամիջոցով է անում, միանշանակ Սպուտնիկ V-ով չէ, քանի որ ուղղակի այդ պատվաստանյութը Մեծ Բրիտանիայում չկա, Մոդեռնան, Pfizer-ը եւ AstraZeneca այդ դրանց օգտագործելով իրանք ակտիվ պատվաստում են հղիներին։ Պարոն Օկոև, եկած հարցերից հնչեցնեմ, կրծքով կերակրող մայրերը կարող են պատվաստվել, թե ոչ, հակացություններ կան այս պարագայում։ Ոչ, չկան, կարող են պատվաստվել։ Հաջորդը հղիություն Նայած որ էլի բանով էլ։ Որ պատվաստանյութով, այդ դեպքում ում հետ խորհրդակցեն, ինչ անեն։ Մասնագետների հետ խորհրդակցեն, հիմնականում Մոդեռնան, AstraZeneca-ն թույլ են տալի օգտագործել։ Կրծքով կերակրող մայրերի պարագայում, շատ լավ։ Հղիություն պլանավորողները կարող են պատվաստվել, թե ոչ, եւ եթե պատվաստվում են, ապա երկրորդ դեղաչափը ստանալուց հետո որքան ժամանակ անց է խորհուրդ տրվում պլանավորել։ Առհասարակ sense մոտեցում կա, մեր մոտ ընդունված է, երբ որ առաջին սրսկումը ստանում են, ասում են ես պատվաստված եմ եւ ես ապահովված եմ, ոչ։ Պատվաստումը ունի երկու փուլ, նայած օրինակ նույն Սպուտնիկ V-ին եւ 42 օրից հետո նոր սկսում է ազդել նյութը, պատվաստանյութը։ Ուրեմն եթե ուզում են պլանավորել եւ պատվաստվեն, սպասեն այդ ժամանակահատվածը եւ հանգիստ հղիանան։ Պատվաստանյութերի նախընտրության հետ կապված, երևի դուք էլ որպես մասնագետ նկատած կլինեք, հենց հղիության պլանավորման համատեքստում շատ է խոսվում չինական պատվաստանյութի մասին, հատկապես Sinopharm է խորհուրդ տրվում, մասնագետներն են ամեն դեպքում այդպես նշում, ինչ կասեք դուք։ Գիտեք, միանշանակ վերջնական ասել է Sinopharm-ի դրական ազդեցության համար մի քիչ դժվար է, քանի որ հետազոտության ծավալը այնքան մեծ չի արված, բայց ամենայն դեպս դա չի արգելվում եւ Չինաստանը իր մեծ փորձը ունի, բավականին հաջող օգտագործում են այդ դեղամիջոցը։ Այսինքն, որովե այս կամ այն պատվաստանյութի հետ կապված նախընտրությունների խնդիր չկա, մեզ մոտ ամեն դեպքում Հայաստանի Հանրապետությունը ունի բոլոր, բացի Pfizer-ից, բոլոր պատվաստանյութերը եւ կարելի է ընտրել, խորհրդակցել համապատասխան մասնագետի հետ, ընտրել եւ որոշել այն պատվաստանյութը, որով ուզում են պատվաստել։ Իսկ այս ընթացքում ձեզ դիմող պացիենտները ինչ հարցեր են բարձրացնում, ինչ մտահոգություններ ունեն, ինչի եք առնչվել։ Դե իրանք հիմնականում անհանգստանում են անպտղությամբ, իրանք հիմնականում անհանգստանում են հղիության ընթացքում երեխայի վրա բացասական ազդեցության, բայց տեսեք, մենք ունենք միայն բացասական ազդեցություն, երբ որ հղիկինն է մահանում, մենք վերջերս էլի եւս մեկ դեպք ենք ունեցել։ Մենք ունեցել ենք նաեւ դեպք, որը երբ որ ներարգանդային մահ է լինում պտղի մոտ, էլի հետազոտությունները ցույց են տալի այն տրոմբոցիկ փոփոխությունները ընկերքի մեջ, ծայրահեղ ծանր տրոմբոցիկ փոփոխությունները, որոնք բնորոշ են COVID ինֆեկցիային։ Դրա համար պատվաստելը իհարկե անհրաժեշտ է։ Իսկ դուք ձեր պրակտիկայում ունեցել եք այդպիսի դեպք, որ օրինակ այս տարվա սկզբից թեկուզ պատվաստված քաղաքացին տիկինը հղիացել է։ Այո, ունեցել ենք հղիությունը նորմալ անցել է, ունեցել ենք նաև ծննդաբերություններ։ Պատվաստված քաղաքացու կողմից ծննդաբերություն։ Շնորհակալություն։ Մեկ առցանց հարց, պարոն Հայրապետյան, ձեզ է ուղղված, ստենդավորված անձանց է վերաբերում, պատվաստումը ինչպիսի մոտեցում է նախընտրելի, կարելի է թե ոչ, եւ միգուցե ստենդավորումից որոշ ժամանակ անց է թույլատրելի, ինչ ցուցումներ կան այս պարագայում։ Ես ասացի, որ սիրտանոթային հիվանդություններով տառապողները, մասնավորապես իշեմիկ հիվանդությամբ տառապողները հանդիսանում են առավել խոցելի մասը բնակչության եւ այդ պատճառով նրանք առավել եւս անհրաժեշտություն ունեն պատվաստվելու, ինչ վերաբերում է հատկապես ուրեմն ստենտավորման խնդրին, ուրեմն քանի որ սա ասում ես ավելի շատ տեսական հարց է, տեսական իմաստ ունի, բովանդակություն ունի, քանի որ ստենտավորված հիվանդների մոտ առաջին ժամերին, առաջին օրերին մեծանում է առաջին շաբաթներին նույնիսկ որոշակի տրոմբ առաջացման հավանականությունը կապված տեղադրված մետաղի հետ որոշակի
չափով աճում է, ցանկալի է այդ վիրահատությունից առաջ եւ վիրահատությունից անմիջապես հետո իհարկե չիրականացնել վակցինացիան պատվաստումը, բայց ամեն դեպքում որպես էլի հակացուցում այդպիսի գոյություն չունի։ Տիկին Գեորգյան, հաջորդ հարցը ձեզ է ուղղված։ Դուք նշեցիք, որ ձեր պացիենտներին կամ ռուցկով հիվանդ անձանց հակացուցում չկա պատվաստման հետ կապված։ Ձեզ մոտ այցելած հիվանդների մոտ պատվաստումների գործընթացն ինչպիսին է։ Այսպես պատրաստակամ են պատվաստվելու, թե ամեն դեպքում խնդիրներ տեսնում եք, միտումներն ինչպիսին են։ Շատ են հարցնում վակցինացիայի հետ կապված իհարկե, նույնիսկ այն հիվանդները, որոնք վաղուց բուժվել են արդեն եւ նույնիսկ դինամիկ հսկողությունից դուրս են եկել, նրանք էլ են վախենում պատվաստումից, չգիտեմ ինչու։ Համենայն դեպս մեր բաժանմունքում բուժվող հիվանդների մեծ մասին արդեն մենք խորհուրդ ենք տվել վակցինացվել եւ նրանք վակցինացվել են։ Բավական մեծ տոկոս է դա կազմում հիվանդների եւ ոչ մի բարդություններ չենք ունեցել իհարկե եւ պետք է ասեմ նաեւ շատ լավ հարց տվեցիք, որովհետեւ երբեմն բժիշկների անունից շատ են հիվանդները գնում, ասում այ գիտեք մենք ունենք ուռուցքային հիվանդություն եւ բժիշկը արգելել է մեզ վակցինացվել, չկա նման բան, ես պետք է խնդրեմ, որ անպայման բոլորը պահանջեն տվյալ բժշկից որևէ կոնսուլտացիոն թերթիկ փաստաթուղթ, որտեղ եթե բժիշկը գտնում է, որ պետք է հետաձգել, ապա պետք է հիմնավորում գրել, ինչ պատճառով պետք է հետաձգել։ Միայն այս դեպքում նոր կարելի է ընդունել։ Պարոն Օկոև, հաջորդ հարցը ձեզ է ուղղված, խոսքը արհեստական բեղմնավորման պատրաստվողներին է վերաբերում, այս պարագայում ինչ-որ ցուցումներ կան թե ոչ, կամ միգուցե նախընտրելի պատվաստանյութ։ Նախընտրելի պատվաստանյութ չկա, կարող են պատվաստվել ցանկացած պատվաստանյութով, իհարկե ցանկալի է պատվաստման process-ը ավարտել միջև արտամարմնային բեղմնավորման փուլը սկսելու, որ լինել ապահովված հիվանդությունից, քանի որ տեսեք մենք ասում ենք, որ հա պատվաստանյութը վտանգավոր է, sense խոսակցություններ են գնում, բայց մենք միշտ պետք է հիշենք, որ երբ որ հիվանդանում է եւ կինը հղի է, բավականին քանակով դեղորայք է ստիպված օգտագործում, որը շատ ավելի բացասական ազդեցություն ունի։ Այո, պետք է պատրաստվել եւ սկսել այդ արտամարմնային բեղմնավորման փուլը։ Իսկ ինչ որ ժամկետ կա, օրինակ երկրորդ տեղաչափը ստանալուց 6 ամիս հետո, մի ամիս հետո ոնց է դուք ըստ դեղաչափի, օրինակ Sputnik V-ին առաջի պատվաստանյութից հետո 21 օր երկրորդն է, 21 օր հետո արդեն կարելի անել, այսինքն 42 օր առաջի սրսկումից հետո կարելի է արդեն անել։ AstraZeneca-ի դեպքում էլ ըստ իրենց հաշվարկի։ Այո, ամեն մեկը ունի իրենց հաշվարկը։ Իսկ մենք միջազգային փորձը հաշվի առնելով ենք դա դիտարկում, օրինակ Չինաստանում կարծես 6 ամիս է նախընտրելի երկրորդ տեղաչափը ստանալուց հետո, մենք Եվրոպայի փորձն ենք ուսումնասիրել։ Հիմնականում այո։ Շատ լավ։ Տիկին Գեորգյան, այս հաջորդ հարցից հետ կապված համատեքստը ձեր պատասխանի մեջ նշեցիք, պիտի խնդրեմ անդրադառնաք, իհարկե բժիշկների մի զգալի հատվածը խորհուրդ է տալիս, հորդորում է պատվաստվելու, բայց կան նաև բժիշկներ, որոնք հակառակ դիտարկումներն են անում եւ քաղաքացիները ընկնում են այսպես անորոշ վիճակի մեջ, որն է անելիքը, մասնագիտական հանրության, ապացուցողական բժշկության դետալները մանրամասը ներկայացնելու, ինչ ունենք անելու այս տեսանկյունից։ Ես կարծում եմ մենք չպետք է զլանանք, մենք պետք է անընդհատ բացատրենք, հասկանանք ինչի համար են գնում այդ վակցինացիային։ Օրինակ ես եւ իմ ընտանիքի անդամները, իմ 2 երիտասարդ աղջիկը նույնպես վակցինացվել են եւ մեր օրինակով նաեւ ցույց տանք բոլորին, որ պետք է վակցինացվել։ Դա ի օգուտ քեզ է արվում, ի օգուտ հասարակությանը եւ հաջորդը ես պիտի ասեմ այն բժիշկները, որոնք որ դեմ են վակցինացիային, դուք մի քիչ ուշադիր որ լինեք, դրանք հիմնականում թող ինձ ներող լինեն, բայց այն մարդիկ են, որոնք ուղղակի ուզում են ուշադրություն սևեռել իրենց վրա, որովհետեւ իրենք դրանց կարիքն ունեն։ Լուրջ կայացած մարդը երբեք նման ագիտացիա չի տալի։ Շատ լավ, եւ մի այսպիսի հարց երևի նկատած կլինեք վերջերս իրավապահ մարմինների կողմից նաեւ հայտնաբերվում են դեպքեր, որ քաղաքացիները գնում են պատվաստման փաստաթուղթը, որքանով դա կարող է ստվեր գցել հենց բուն պատվաստման գործընթացի վրա։ Ես ձեզ ասեմ, այդ արատավոր պրակտիկան ոչ միայն Հայաստանում է, ես ցավոք սրտի շատ երկրներից եմ լսել, որ նմանատիպ միջոցառումներ կատարվել է,
իհարկե դա նրանով է հղի այդ արատավոր պրակտիկան, որ շատերի մոտ մենք կունենանք պատվաստման սերտիֆիկատ, հա, բայց մենք կունենանք փաստորեն թիրախ մարդ, որը պատրաստ է նորից կովիդով հիվանդանալու։ Եվ իհարկե սա կբերի նրան, որ մենք չենք հասնի դրան, որ կարողանանք ամբողջովին հասարակությունը վակցինացնել։ Ես կարծում եմ պետք է անպայման բացատրել մարդկանց, ավելի շատ բացատրել, որ դա իրենից սովորական նույն վակցինացիան է, ինչ որ մենք անցել ենք նույնիսկ մանկական տարիքում, մենք բոլորս երևի անցել ենք ջրծաղիկի, կարմրուկի, կարմրախտի դեմ վակցինացիաները եւ փառք Աստծո բոլորս շատ առողջ ու երջանիկ ապրում ենք։ Շնորհակալություն։ Պարոն Հայրապետյան, ձեզ դիմաց պացիենտների կողմից ինչ հարցադրումներ են բարձրացվում եւ ձեր պրակտիկայում օրինակ ամենատարօրինակ դիտարկումները որոնք են եղել, որ հանդիպել եք պատվաստանների հետ կապված։ Նու հիմնական հարցերը վերաբերում է իհարկե այդ պատվաստանյութերի որոշակի չափով տրոմբ առաջացման նպաստելու հանգամանքին։ Բոլորը կարդում են, լսում են հեռուստացույցությամբ տարբեր կայքերում, որ որոշակի չափով մեծանում է տրոմբ առաջացման հավանականությունը ինչ-որ էտապում, եւ քանի որ մեր հիվանդների հիմնական մասը ունի այդ խնդիրը, այսինքն հիվանդության մեխանիզմի հիմքում ընկած է տրոմբ առաջացումը եւ խցանումը սրտի անոթների, այդ պատճառով հիմնական մտահոգիչ հարցը հիմնականում կապված է այդ տրոմբ առաջացման հետ, արդյոք իրենց մոտ չի առաջանա նորից տրոմբ եւ նրանք չեն ունենա կրկնակի ինֆարկտ կամ սրտի նոպա։ Հնարավորին չափ այդպես մանրամասն բացատրվում է, փորձում ենք բացատրել, բայց նաև պետք է ես նաև այսպես մի կարևոր հանգամանք եմ նշում, որ այդ հիվանդները, քրոնիկ հիվանդները եւ նրանք որոշակի չափով ստանում են հակատրոմբոտիկ դեղորայքներ, եւ սա ինչ որ չափով ընդհակառակը նրանց դարձնում է ավելի կայուն այդ տրոմբ առաջացման ռիսկի նկատմամբ։ Որոշակի այդպես կազուսային հիմնական ես կնշեի, որ էլի իրականում դիմում են մեզ բժիշկներին, սրտաբաններին այն միամիտ համոզվածությամբ, որ իրենց իհարկե արգելվում է անել վակցինացիա եւ մենք պետք է դա հաստատենք։ Հիմնական այսպես տարօրինակ դիմումները դրանք են։ Մի հարց էլ եկավ, պարոն Հայրապետյան, ձեզ է ուղղված, կան պատվաստանյութեր, որոնց պատվաստման պարագայում արյունը ջրիկացնող դեղամիջոցներ օգտագործելու կարիք կա։ Տեսեք, շատ կարևոր հարց է եւ դա պատասխանը միանշանակ չէ։ Այո, որոշակի չափով մեր բժշկական հանրության մոտ գործածվում է այսպիսի մոտեցումը, այսպիսի պրակտիկան, որ պատվաստումից առաջ նշանակել հակամակարդիչ նյութեր հնարավոր բարդություններից խուսափելու համար։ Պատասխանը կամ մեկնաբանությունը միանշանակ չէ։ Դրա համար ես խորհուրդ կտայի ցանկացած անհատական դեպքում մոտենալ վարող բժշկին, սրտաբանին, թերապևտին, այդ հարցը ճշտելու համար, որովհետև կան հիվանդներ կամ կան անձինք, որոնց մոտ որոշակի բարձր ռիսկային շեմ կա, ռիսկ կա այդ տրոմբի առաջացման եւ միգուցե իմաստավորված է, հիմնավորված է նրանց նախնական հակատրոմբոտիկ բուժում նշանակելը, բայց դա չի տարածվում ամբողջ բնակչության, ամբողջ պոպուլյացիայի վրա։ Դրա համար ես խորհուրդ եմ տալիս այդ հարցը ամեն դեպքում լուծել անհատական եւ մշակված ուղեցույցները, որ գործում են հիմա եվրոպական մնացած երկրությունները, այդպիսի միանշանակ խորհուրդ պահանջ չեն դնում վակցինացիայից առաջ։ Այնպես որ այդ հարցը պետք է լուծել անհատապես։ Այսինքն պետք է հետազոտվել, հասկանալ, եթե ռիսկը կա, նոր վակցինացիայի ընթացքում այդ դեղամիջոցը։ Այո, կան հիվանդներ, կան անձինք, որոնց մոտ կան այս կամ այն քրոնիկ հիվանդությունները կապված անոթների, պարտադիր չէ սրտի անոթների, տարբեր անոթների կամ տրոմբ առաջացման որոշակի հակումներ արյան հետ կապված։ Այդ բոլոր դեպքերում պետք է անհատապես ուրեմն լուծել այդ հարցը։ Շնորհակալ եմ շատ, հարցերը կարծես թե սպառվեցին, դուք ավելացնելու բան ունեք։ Չունեք ավելացնելու բան, շնորհակալություն շատ։